Alaverdi hoş şartlarda tamamen kilit imandırıcılarım kahkaha kan paymana girdi kusaktan nakıntıra kan tutacak gel xavırok hastani harapetüçen azgani jahavi patkama var aren mıkarçanı yev avakhanu teknatunere karkop yevşinok benek avayderiyumeyin. Şur jere kahur hitsun benek icunet çok karkopum aren mıkarçanı benek işneri azruytunet çav kiyum arvat aşhatankneri yev anelikneri veraberyal. Mıkarçanı ir xoskum nşes var verçin hing tayneri antatsum 43 milyon dramov kapital himnanorok felan Xitar viçakum gtnvogh mankapartezə 67 milyon dram arjetsel e gazafikatsman tsragire pokhvel en tanikner yev barelavvel e energakhnayogh lusavorutyan hamakark 3 tanik ha pokhvel mankapartez gazafikatsum lusavorutyan hamakark nayev nshetsi bolor khntirnere dranov lutsvel en voch 4 tarum hnaravor chi 40 tarva khntire lutsel bayts Գոնե գնահատեք արված, ասեք, «Էս ինչ արվել է, լավ է, ապրեք, բայց կշարունակեք, կգա կհասնեք նաև ինձ»։ Եթե ունես 300 միլիոն դրամի պրոբլեմ, ունես 100 միլիոն դրամ, ո՞նց էլ անես բոլոր խնդիրները չես լուծելու։ Լուծելավ էս կեսը։ Հիմա գոնե ասեք այդ կեսը, որ լուծել եք, լավ է, ապրեք, շարունակեք, որ այն կեսի մեջ ես եմ մտնում։ Հիմա պրոբլեմ ասում եք, ես էլ ասում եմ պրոբլեմները անգիր գիտեք։ 4 տարին այնքան ժամանակ չէր, որ 40 տարվան արվեր։ Բայց շարունակելու 2-3 տարվա ընթացքում լրի վարվի վերջացվի։ Եկեք արվածի վրա ուրախանանք, որովհետև 40 տարի, 45 տարի ոչ գազ աղե, ոչ մանկապարտեզ աղե, լուսավորությունը նորմալ, հիմա կա, փաստա չէ որ կա։ Եկեք դրա վրա ուրախանանք, այն էլ ինչ գիտենք դեռ չի արվի, ասենք ժողովուրդ ջան, գնացեք շարունակեք, ջանք ու երան, չխնայեք, մենք է ձեր կողքը կանգնացենք, աշխատեք, կնենց ոնց որ աշխատել եք մինչև հիմա։ ԿՊ ավականո տեխնատու Դավիթ Ղումաշյանը, ով նաև շնող խոշորացված համայնքի համայնքապետն է, անդրադառնալով բնակիչներից մեկի բարձրացրած ասֆալտավատման խնդրին, ասաց, որ կարող էին ճանապարհը վերանորոգել, սակայն առաջնահերթությունը տվել են մանկապարտեզի շինարարությանը եւ բնակավայրի գազաֆիկացմանը։ Քանի որ ֆինանսը չի երեկել, առաջնահերթություն ենք տվել մանկապարտեզին գազաֆիկացմանը, թե չէ մենք կարենք ունենք ճանապարհն անենք, բայց այդ դեպքում չենք ունենալու կամ գազը կամ մանկապարտեզը։ Արեն Մկրտչյանի հետ հանդիպելու եկած Քարկոփի բնակիչները մեզ հետ զրույցում ասացին, որ սպասվող ընտրությունները հավատ եւ հույս են ներշնչում, որ ամեն ինչ լավ կլինի։ Ես հույս ունեմ, որ այսօրվա դրությամբ ամբողջ Հայաստանը կազմակերպված կլինի ժողովրդական թունույնն մեր Քարկոփի ավանում ունի։ Այդ համատեղ միաձայն եւ ընտրվեն եւ աշխատեն եւ ամեն ինչ դժվարություն։ Եվ ես հույս ունեմ, որ այդ ձևեր կլինի։ Ինչ ակնկալիքով եք եկել 100 արշավին։ Լավ, դրամադրված, ուրախ, հավատով, հույսով, որ ամեն ինչ լավ կլինի։ Իսկ գյուղում ի՞նչ խնդիրներ կան, որ ակնկալում եք առաջնային պետք է լուծել։ Գյուղում առաջնայինը մեր կամուրջն է, որ լրիվ փոքր երեխան է գնում, կամուրջը իրա կախ է նրում, վախում ենք ընկնելուց, գետը վարարում է, վախում ենք։ Միայն էտա, իմ խնդրանքը մենակ էտա, որ շատ փոքր երեխեք կան ապահովորին, ուրիշ ոչ մի բան չեմ ուզում, մենակ երեխաների ապահովությունը, ուրիշ ոչ մի բան, բայց շատ տրամադրված եկել ենք տղաճան։ Արդեն կողմնորոշվել եք ու մեկ տարու ձեր ձայնը։ Մենք գիտենք մեր գործը տղաճան, եթե ստեղենք ուրեմն պարզա։ Իշխող ուժի ավական ու թեկնածուների հաջորդ կանգառը շնող համայնքում էր։ Թաղամասերից մեկում ծանոթանալով իրականացված աշխատանքներին, Արեն Մկրտչյանը ընդգծեց, որ իրականացված ծրագրերը աննախալ դեպ են իրենց բնույթով, եւ պատմության մեջ այդ հատվածում ոչ ասֆալտապատված է եղել, ոչ ջրահեռացման համակարգ է եղել եւ ոչ էլ լուսավորություն։ Ու եթե նկատում եք, ջրահեռացման համակարգը պատշաճ անցկացված, լուսավորության համակարգը անցկացված, ասֆալտային շերտը տեղադրված։ Մենք սա նկատի ունենք, որ ասում ենք այլ առ այլ ոտքի են կանգնեցնելու 30-40 տարի անհնարին թվացող աշխատանքները փաստացի իրականացվում։ Իհարկե բոլոր խնդիրները անհնար է լուծել 1-2 տարում, բայց սրանք ծրագրեր են, որոնք աննախադեպ են իրենց բնույթով եւ տեսակով։ Երբևէ պատմության մեջ կրկնում եմ, այս հատվածը ոչ ասֆալտապատ է եղել, ոչ ջրահեռացման համակարգ է եղել եւ ոչ էլ լուսավորության համակարգ է եղել։ Երեխաները դպրոցից տուն գնացել են ցեխոտ ճանապարներով, կեղտոտ ճանապարներով, ամբողջությամբ փոշե պատված, ցեխով պատված, եւ ունենք այս տեսքը շնորհում։ Պետություն համայնք համագործակցությամբ արվել մոտավորապես 50-50 տարբեր ծրագրերի համար, գիտեք, տարբեր համամասնություն են գործում, կոնկրետ ասֆալտապատման ծրագիրը 50-50, եթե չեմ սխալվում, 65-35 բորոքման ջրի խմելու ջրի համակարգերի անցկացումը 65-35 արդեն
կառավարությունն է հատկացնում մանկապարտեզների 70-35%։ Այսինքն սա համայնք պետություն համագործակցության դասական օրինակ է, որ երկու ստեկ ջանքերով ահա այսպիսի խնդիրներ են լուծվում։ Այնուհետև բավականո տեխնատուները շրջայց կատարեցին բնակավայրում, որտեղ շինարարական մեծ աշխատանքներ իրականացվում պետություն համայնք համագործակցությամբ։ Նրանք հայցելեցին հիմնանորոգվող մանկապարտեզ, մշակույթի տուն և Գյուղամիջյան հրապարակ և ընթացքում մտքեր փոխանակեցին բնակիչների հետ զրույցում։ Արեն Մկրտչյանը բնակիչների հետ հանդիպմանը տպավորիչ թիվ ներկայացրեց։ Միայն 2022 թվականին կառավարությունը շնողի համար 520 միլիոն դրամի ծրագիր է հաստատել։ Մենակ այս տարի մոտավորապես 1,200,000 դոլարի շնող խոշորացված համայնքի մենակ 22 թվականին 520 միլիոն դրամի ծրագիր կառավարությունը հաստատել։ Հիմա պարզ է 30 տարվա կուտակված 3-4 տարում հնարավոր չի իդեալական սաղան են պրսնել, բայց այն որ հստակ քայլերով առաջ են գնում, տեսանելի է, այդ շատ ուրախալի է։ Բնակիչները միակարծիք էին, հեղափոխությունից հետո գյուղում շատ բան է փոխվել և փոփոխությունները նկատելի են ամենուր։ Դե ահագին թաղերը ասֆալտ են արել, լուսավորություն են արել, շատ ջրագիծ է, ջրագիծ են քաշել, այսօր սարքում են, սադյան սարքում, որ բաբշե այս մարդիկ կարծես են քիչ նարդի խաղանում, զուգարան չկար, զուգարան սարքվեց, ամեն ինչ նորմալացել է, ահագին բան փոխվել է, շատ դա հեղափոխությունից հետո շատ բաներ է փոխվել, սաղել նկատելի է, ամեն ինչը բանարած, այլ ես մանկապարտեզի վերանորոգում, այդ ասֆալտն է, լուսավորությունն է, ջրագծերն է, ինչը որ գյուղացում պետք է, այդ բաներն արվել է, ինչ հարված բաներն էլ է արվում արդեն, ասենք որ թաղեր կար, ջուր չկար, հիմա էլ է արվում, ասենք ինձ թվում է մի քանի մի տարում կամ մի քանի տարում ամեն ինչը ստեղ նորմալ կլինի, քաղաքին հավասար պայմաններ արդեն, եթե չհաշվես այգիները քաղաք արդեն մեր գեղը, ու ես մի տեղ այս տեսի աշխուժ աշխատանք տեղ չեմ, եւ այդքան գեղեր եմ գնացել, բանդեր ես տեղ չեմ դից բաներ, այս շրջանը մեր գեղը զարգացած է, հա ամենազարգացած գեղերից մեկն է սաղ իր ամեն ինչով, այդ սաղ նոր է, էլի ասենք մի 3 տարվա պատմություն ա սաղ, որ սենց լավացել է։ Գյուղում հիմնականում ինչով են զբաղվում։ Դե այգեգործության այդ բանն ա, թեղուտի այդ բանն ա, բան մեն աշխատում է, ինչ ա հանքում, նո ամեկը մի բանով զբաղվում, մենը զբաղվում կա, ինչի որ ասենք զբաղվում չկա, կա ամեկն իրանց գործն ունին, ամենքն իրանց այգիներով են զբաղվում։ Այդ մեծ ծրագիրը այգեգործության, այդ չերս թեղուտի բանովա գնում, որ իրանք ծառը գցում են, բան մեր զակաստված ծառեր իրանք գցում են, մեզ այգուտեր են դարձնում, ու մի քանի տարից հետո սկսում ես արդեն դրա բանը տենալ, ու սաղել տենում են, որ ինչ ա կատարվում, ուժը մնենց ա, որ սաղ ոյն էլ արցնես, ստի ոն խապել բանկաս աղաչքի առաջ տենում ենք, սաղ լուսավորություն ա, ասֆալտավոր, սաղ կյանքում ես հեռութաղում եմ ապրում, ծխերի մեջ էր, միսօր ասֆալտա միջև ինձ դողը։ Իսկ երբ ա արվել ասֆալտը ու այդ լուսավորություն։ Անցյալ տարի արվել, հիմել շարունակվում այլի, նենց չի որ, նենց այսինքը մի արդեն եմ հաղթ ոտը որ գալ զենք ստեց են ծխում ու չենք կորացը, միսօր հանգիստ էրեխ է կավանասախ իրանց բանով դասի մազնի բան, նորմալ բանա, ճամպեքից է ծաղ լավնացել, լավ մել ես ասայ սատն են սարկում է տարս բանայրեում է, ծաղ տեսանելի է, են չի որ ասենք որ մի բան կարաս սուտ ասես, տեսանելի ա սաղ։ Նախնական, նախնական ոնց կարաս պասում։ Հսպարտ մեր գեղի մասին ասով մի այդ գեղը լավն այլ է, ամեն ինչ տենի մեկ, մանենք է, թեք։ Եթե նույն ձևի շահորնակ մի հարկե լավը կլում։ Շատ լավ կլի, դուն տեմ։ Միա գեղի դրվածքը ոնց ես պային կա կարավարման, նույն ձևի եթե համայնքը կարավարվի, իմ կարծիքով, ծավակը լավ։